Կօգնեք ինձ, որ ես էլ շաքար ու խմոր չուտեմ։ Կօգնեք ինձ նիհարել։ Նման բովանդակությամբ նամակներ շատ հաճախ եմ ստանում։ Եթե դուք սկսեք առողջացնել ձեր կենսակերպը, կարևորել ինքնախնամքը, վստահաբար ժամանակի ընթացքում ավելորդ քաշի խնդիր չեք ունենալու, ձեր ինքնազգացողությունն է լավանալու, ձեր կենսաուժն է բարձրանալու, բայց դրա համար շատ կարևոր է, որպեսզի դուք պատրաստ լինեք մտնելու կենսակերպի առողջացման գործընթացի մեջ։ Իսկ եթե դուք պարզապես ուզում եք, բայց պատրաստ չեք որևէ բան անելու, պարզապես ուզում եք նիհարել, բայց պատրաստ չեք առողջ կենսակերպ վարելու, եթե անգամ տանջանքով, չարչարանքով մի քանի կիլոգրամ էլ նիհարեք, այդ կիլոգրամները կրկնապատկված, ավելի վատ, եռապատկված շատ շուտով էլի գալու են ձեր մարմին։ Մարզասրահում մարզվող և գեղեցիկ մարմին կերտող մարդիկ վստահաբար իրենց մի քիչ նեղություն են տալիս, բայց ժամանակի ընթացքում սկսում են սիրել մարզումները։ Մտավոր պրակտիկաներ անող մարդկանց սկզբում վստահաբար մի քիչ դժվար է, բայց ժամանակի ընթացքում նրանք սկսում են վայելել գործընթացը, էնպես որ դուք էլ պատրաստ եղեք ձեզ մի քիչ նեղություն տալու, որպեսզի գրանցեք դրական արդյունքներ և հաճույք ստանաք ինչպես արդյունքից, այնպես էլ գործընթացից։